ես ուզում եմ ուղիղ եւ պարզ ասել, մասնավորապես դատաիրավական համակարգի մութ անկյուններում ծվարած մաֆիայի մետաստազների խնդիրը ժողովուրդ ջան, մենք չենք կարողանալու լուծել առանց սահմանադրական կարգավորումների։ Այս է նաև պատճառը, որ ես չափազանց կարևորում եմ, որ մենք ընտրություններից հետո իհարկե քննարկումներով, իհարկե ժողովրդավարական պրոցեսներով ընդունենք նոր սահմանադրություն, որի արդյունքում Հայաստանի բոլոր դատավորները կվերածվեն դատավորի պարտականություններ կատարողների եւ վերանշանակում կստանան միայն նրանք, ովքեր կանցնեն բարեվարկության մի քանի շերտանի սկզբունքներ։ Սա նոր սահմանադրության ընդունման միակ պատճառը չէ, բայց այն պատճառն այդ թվում հավաքագրվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգից ակնկալում եմ եւ պահանջում եմ բոլոր ընտրակեղծարարները, բոլոր ընտրակաշարք բաժանողները պետք է շատ արագ ժամերի ընթացքում բոլորը առանց բացառության հայտնվեն բանտերում եւ մենք նրանց չենք կարող թույլ տալ, որ բռնանան Հայաստանի ժողովրդի կամքի ազատ արտահայտման վրա։ Այս պահից սկսած ես պահանջում եմ, որ իրավապահ համակարգը գործի առավել արդյունավետ, որ բոլոր ծակերում թաքնված ընտրակաշառատուները, ընտրակաշարք համակարգողները հայտնաբերվեն, բացահայտվեն, վնասազերծվեն եւ հայտնվեն բանտերում։ Հայաստանի ժողովրդի ազատ կամ արտահայտմանը որևէ բան չպետք է սպառնա, որևէ բան չպետք է սպառնա։ Բայց ես նաեւ ժողովուրդ ջան, ուզում եմ մենք այնուամենայնիվ գնահատենք, բարձր գնահատենք, թացը չորի հետ չխառնենք եւ ես ուզում եմ, որ մենք ծափերով ողջունենք մեր իրավապահ մարմիններին, որոնք այս ընթացքում արդեն իսկ բացահայտել են այդ մեծ դավադրությունը եւ ես ուզում եմ մենք ծափերով ողջունենք Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեին, ով գրեթե ամեն օր ձայնագրություններով տեղեկացնում էր Հայաստանի ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեին, գլխավոր դատախազությանը, ներքին գործերի նախարարությանը, ազգային անվտանգության ծառայությանը բուռն ծափերով, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները երբեք ավելի արդյունավետ չեն գործել ընտրակեղծարարների դեմ եւ երբեք ավելի հատու եւ ազդու հարվածներ չեն հասրել նրանց։ Բայց հարգելի գործընկերներ, ահա մոտենում է քվեարկության ժամը եւ ընտրակեղծարար բոլոր ձեռքերը պետք է ջարդվեն, ընտրակեղծարար բոլոր ձեռքերը պետք է ջարդվեն։ Ես ուզում եմ, որ մենք թացը չորին չտարբերենք նաև դատական համակարգում։ Ես ուզում եմ, որ այս հրապարակը բուռն ծափերով ողջունի նաև այն դատավորներին, ովքեր ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, ովքեր ծառայում են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այդպիսիք այո կան, եւ մենք ողջունում ենք բոլոր այդպիսի դատավորներին։ Բայց ես նաև ուզում եմ մի քանի կոչ հղել, մասնավորապես
կոչով դիմում եմ, ինչպես տեղակ եք ասում են Ռուսաստանից մարդկանց են բերում, որ քվեարկեն։ Գիտեք, ես համոզված եմ, որ Ռուսաստանից եկած բազմաթիվ մարդիկ եկել են այստեղ, ձայն տվեք, ցուցադրեք ձեր ներկայությունը, սիրելի հայրենակիցներ։ Իսկ նրանք, ովքեր այստեղ չեն, ես ուզում եմ ասել հետևյալը. եթե դուք արդեն մի քանի ժամ Հայաստանում եք, նշանակում է դուք արդեն մի քանի ժամ վայելում եք ազատությունը։ Եթե դուք մի քանի օր Հայաստանում եք, նշանակում է դուք մի քանի օր վայելում եք ազատությունը։ Ուրեմն տեր կանգնեք այն ազատությանը, որ մենք ստեղծել ենք նաև ձեզ համար։ Տեր կանգնեք այն պետությանը, որը նաև ձերն է, եւ ի վերջո վերադարձեք, վերադարձեք, վերադարձեք ձեր հայրենիքը, ձեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը սիրում է ձեզ եւ սպասում է ձեզ, սիրում է ձեզ եւ սպասում է ձեզ։ Ես ուզում եմ կոչով դիմել նաև Ղարաբաղի մեր քույրերին եւ եղբայրներին, Ղարաբաղի պսևդոէլիտան եւ Հայաստանի պսևդոէլիտան տասնյակ տարիներ ձեզ պահել է պատանդի կարգավիճակում եւ այսօր էլ նրանք ուզում են ձեզ պահել պանդուխտի եւ գաղթականի կարգավիճակում։ Մենք ձեզ ասում ենք, դուք այստեղ տնվոր չեք, դուք այստեղ տանտեր եք, դուք տանն եք, դուք պետության եւ հայրենիքի քաղաքացի եք, դուք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի եք։ Տեր կանգնեք ձեր ազատությանը, տեր կանգնեք ձեր քաղաքացիությանը, տեր կանգնեք ձեր պետությանը, Հայաստանի կառավարությունը առաջիկա 10 տարում պլանավորում է 800 միլիարդ դրամ հատկացնել, որ դուք ապրեք, տնավորվեք, արմատավորվեք ձեր հայրենիքում, ձեր պետության մեջ, Հայաստանի Հանրապետությունում եւ ուրեմն տեր կանգնեք ձեր երեխաների ապագային, տեր կանգնեք ձեր երեխաների պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի կառավարությունը սիրում է ձեզ, կանգնած է ձեր կողքին եւ ամեն ինչ կանի եւ ամեն ինչ անում է ձեզ պանդուխտի եւ գաղթականի վիճակից հանելու համար։ Դուք տնվոր չեք, դուք գաղթական չեք, դուք պանդուխտ չեք, դուք տանտեր եք, դուք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի եք, գնացեք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք ձեր քաղաքացիությանը։ Ես դիմում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Պարզավոր պատերազմի երագլուխ կուսակցությունը եւ նրանց պոչերը ապրում են իրենց քաղաքական կյանքի վերջին ժամերը, բայց այս ոգևորությունը չպետք է թուլացնի մեր զգոնությունը, որովհետև այո, ժողովուրդը կայացրել է իր որոշումը, բայց ժողովրդի որոշումը պետք է արձանագրեն անհատները եւ ժողովրդական այս նոր հեղափոխության, երեխաների այս նոր հեղափոխության ճակատագիրը կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես,
եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, ով է այն մեկ մարդը, որ վերցնում է երեխաների հեղափոխությունը միջև վերջ տանելու իր բաժին պատասխանատվությունը, թող ձեռք բարձրացնի այդ մեկ մարդը, թող երկու ձեռքը բարձրացնի այդ մեկ մարդը, եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ, եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Սյունիքին, Վայոց ձորին, Արարատին, Արմավիրին, Արագածոտնին, Կոտայքին, Գեղարքունիքին, Տավուշին, Լոռու մարզին, Շիրակին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Սյունիքին, Վայոց ձորին, Արարատին, Արմավիրին, Արագածոտնին, Կոտայքին, Գեղարքունիքին, Տավուշին, Լոռին, Շիրակին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։
Bravo, bravo. Լավներ ժողովուրդ, լավներ։ Այժմ մինչ վարչապետը տեղավորվում է բեմում, այսօր մեր փաստացի մեր վերջին նախընտրական հարավակն է եւ ես ուզում եմ բոլորս ծափերով ողջունենք մեր հավաքների այս հիանալի բեմահարթակները, տեսարանները, դրոն շոուները, լուսավորությունը, ձայնը, ամեն ինչը կազմակերպած մեր գործընկերներին շնորհակալ ենք բարձր մակարդակով ամեն ինչը կազմակերպելու համար խնդրում եմ բուրըն ծափերով ողջունենք նրանց։ Դե շտաբներին բան շնորհակալություն չեմ հայտնում, իրանց շնորհակալությունը հլա ժամանակ կա իրանց շնորհակալությանը, այդ հետո։ Այսօր խոսքը վերաբերում էր մեր գործընկերներին, ովքեր գեղագիտական հատվածը մեր քաղաքական այս գործընթացի ապահովել են։ Խնդրում եմ բուրըն ծափեր կրկին։ Եվ այժմ խնդրում եմ քաղաքացիական պայմանագիրի գործընկերները մի քիչ տեղ տան վարչապետին, խնդրում եմ դիմավորել ծափերով վարչապետ, պիտի նվագենք ձեզ համար, ժողովուրդ ջան, պիտի նվագենք։ Հիմա ձեզ համար կկատարենք իրական Հայաստանի Հանրապետություն երգը։ Գիտեք ինչ, ես շատ մտածել եմ այդ մասին եւ այս երգի բառերը իրականում իմ կարծիքով արտահայտում են խտացված բոլոր այն ելույթները, որ մենք այս ողջ քարոզարշավի ընթացքում եւ վերջին տարիներին ունեցել ենք ձեր առաջ։ Եվ այսպես վարչապետ իրական Հայաստանի Հանրապետություն։ Ինչ որ մենք ալբերին ձեր քեզ չլքի կրնի, չենք ուսել գիրմայս
Շնորհակալ եմ, խնդրում եմ ծափերով ճանապարհենք վարչապետին եւ կրկին եմ հրավիրում քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր գործընկերներին Ժողովուրդ Հանրապետության հրապարակը լեփլեցուն է Եվ ես առաջարկում եմ նաև մենք ծափերով ողջունենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմին այն թիմը որը խաղաղություն է բերել Հայաստանին որի աշխատանքի արդյունքում այսօր մենք պետություն ենք ավելի քան երբևէ ինքնիշխան ենք ավելի քան երբևէ անկախ ենք ավելի քան երբևէ ինքնավստահ ենք ավելի քան երբևէ անվտանգ ենք ավելի քան երբևէ խաղաղ ենք ավելի եւ մեր խաղաղությունը հարատևելու է Ես էլ ձեզ հետ միասին ծափարենք քաղաքացիական պայմանագրին Սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք Բոլորիդ առաջ քաղաքացիական պայմանագիրը խոնարհվում է բոլորիդ առաջ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Որովհետև պետությանը անկախությանը ապագային խաղաղությանը Սյունիքին Վայոց ձորին Արարատին Արմավիրին Արագածոտնին Կոտայքին Գեղարքունիքին Տավուշին Լոռիին Շիրակին Երևանին Հայաստանի Հանրապետությանը Փառքնատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը բայց մի հատ էլ ի տպավորություն մայիսի 28-ի զորահանդեսին ես ասում եմ փառքնատակներին կեցե Հայաստանի Հանրապետությունը եւ սրան արձագանքում է պատասխանատվություն ողջույնը կեցե երրորդը մի քիչ ավելի երկար կեցե Եվ ուրեմն փառքնատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, ես հիմա պիտի գնամ հարցազրույցի Դե դուք ենթադրում եմ չեք նայի, բայց ոչինչ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ